Իմ հին մտածելակերպը ինձ ասում էր, ես լավն եմ։ Երբեմն ես ինձ նայում էի, ասում էի, այն մարդն էլ գնա դժոխք, ես էլ գնամ դժոխք։ Բայց երբ որ Աստծու խոսքն ես ընդունում, ինքը չափանիշ ունի։ Ինքը ասում է, ես ամենավատին էլ, որ ապաշխարի, ներելու եմ։ Իսկ ամենալավը մարդկային չափանիշներով, որ ինձ հակառակ է, որ իմ խոսքերը իր ոտի տակ է դնում։ Գիտեք, երբ ենք մենք իր խոսքերը ոտնահարում, այդպես գրված է Աստվածաշնչում։ Երբ որ մենք ասում ենք, ես ավելի լավ եմ պատկերացնում կյանքը, քան Քրիստոսը, մենք իր խոսքը ոտնատակ ենք տալիս։ Երբ որ ասում ենք, ես գիտեմ ավելի լավ կյանքը, քան ինձ ստեղծող Աստված, մենք իր խոսքերը ոտնատակ ենք տալիս, եւ դրանից մեծ մեղք չկա։ Սա է ամենամեծ մեղքը։ Չգիտեմ ինչ պատկերացում ունեք ամենամեծ մեղքի մասին, բայց Տեր Հիսուսը խոսում է սրա մասին եւ ասում է, անգամ Սոդոմին ու Գոմորին դատաստանի օրում ավելի հեշտ կլինի, քան ինձ մերժողներին։ Եւ սա է ամենամեծ մեղքը։